Իմ բայկարը դա ազգային բայկար է։ Թող բոլորը իմանան եւ ոչ ոք թող չպիտակավորի, որ ես ինչ որ քաղաքականությամբ եմ զբաղվում։ Հիմա բոլորը ասում են, բոլորը մեկը մյուսին է փնովում, մեկը մյուսին է հայհոյում։ Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնը ստեղծվել է արդեն 6 տարի առաջ, 6 տարի եղավ եւ նպատակն է պահպանել, հանրահռչակել եւ զարգացնել մեր ազգային մշակութային ժառանգությունը։ Դրա բավականին շատ են հաջողում եւ այն թեզը, որ տարածվում է, որ այնքան մեր երեխաները, մեր ժողովուրդը ուշադիր չէ մեր ազգային մշակույթի հանդեպ, նկատմամբ, ես կասեի, որ սխալ թեզ է եւ սուտ է։ Ինչպես շատ-շատ ծդեր այդպես տարածում են մեր հասարակության մեջ, այնպես էլ այս սուտը, յուրաքանչյուր խնդիր մեր հայրենիքում բոլորիսն է։ Պետք է վեր բարձրանալ եսից դեպի մենք։